Երեխաների միջազգային օրվա կապակցությամբ հայ հայտնիները լուսանկարներ եւ տեսանյութեր են հրապարակում իրեն երեխաների մասնակցությամբ եւ շնորհավորում աշխարհի բոլոր մանուկների օրը։ Երգչուհի Սիլվա Հակոբյանն էլ օրվա առիթով բացահայտել է իր երկրորդ երեխայի սեռը։ Երգչուհին Instagram-ի էջում հոլովակ է տեղադրել, որի միջոցով էլ պարզել է, որ ունենալու է աղջիկ երեխա։ Հոլովակում Միլան Մայրիկի հետ բացահայտում է, որ քույրիկ է ունենալու։ Աղջիկ թե տղա, հետ գրություն։ Միլան շատ ծանր տարավ իր փուչիկի կորուստը։ Հոլովակը այսպես է մակագրել երգչուհին. Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։